Գնացել են քաղաք, ձեզ կրտուկ են սարքել, դեռ լավա որ դուժողները չեն բողոքել, դու ինչ պատիժ ես տվել։ Բժշկիկ, դու ընդհանրապես տեղեկ ես, թե այդ ամեն ինչի ինչից է սկսել։ Ինչից ուզում ա սկսված լինի, Սարոխանյան։ Եթե այսօր զինվորը լքի բժշկիկ, եթե զինվորը այսօր չկարողանա պաշտպանի իր սիրած աղջկա պատիվը, իր պատիվը չի կարողանա պաշտպանի եւ նաեւ հայրենիքի պատիվը, լսի բժշկիկեմ, ես չեմ արդարացնում նրանց, որ զորամասից բացում կան, բայց դու լավ գիտես, ես այն զինվորականներից չեմ, ովքեր ծառայությանը մատների արան խոգանա։